Հռչակագիրը նաև այն ձևակերպումներն են, որոնք որ անհրաժեշտ իրավական հիմք են ստեղծում հարյուրամյակին ընդառաջ եւս մեկ անգամ երկխոսելու աշխարհի հետ։ Այն քաղաքական ձևակերպումներն են, քաղաքական միտքն է, որը ամբողջացնում է բոլոր ժամանակաշրջաններում հայոց ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման համար հայկական բոլոր կազմակերպությունների, Սփյուռքյան բոլոր կառույցները եւ Հայաստան պետության կողմից իրականացված քայլերը եւ խնդիրները եւ դրված խնդիրները։ Այն ուղղված է ինչպես միջազգային կազմակերպություններին, այնպես էլ բոլոր պետություններին, այն պետք է դիտարկել որպես հավաքական խոսք, հավաքական միտք, այն պետք է դիտարկել որպես 100 տարիների ընթացքում ձևավորված կարծրացած մոտեցում եւ միասնական դիրքորոշում, եւ բնականաբար այն ունի ամենագլխավոր հասցեատերը, ում որ ուղղված է, դա Թուրքիայի Հանրապետությունն է։ Մեր գործողությունները չպետք է պայմանավորված լինեն նրանով, թե ինչ է իրականացնում Թուրքիան կամ ինչպես է փորձելու կանխարգելել։ Բնականաբար 5 տարի առաջ էր պարզ, որ Թուրքիան կանխարգելելու է, փորձելու է խոչընդոտել, 50 տարի առաջ էր փորձել խոչընդոտել, աղավաղել եւ հակադրվել իր մերժողական քաղաքականությամբ եւ 20 տարի հետո էլ էլի նույնն է լինելու։ Հայոց ցեղասպանության ճանաչման, դատապարտման հետևանքների վերացման գործընթացը երբեք չի սահմանափակվելու հարյուրամյակով, այն շարունակություն է ունենալու, քանի դեռ չկա հայության արդար պահանջի վերջնական լուծում։